Ինքի հարկե արդեն քննարկումների հերթական նոր փուլն ենք ունենում, նախկինում արդեն հանդիպել ենք, քննարկել ենք եւ ուրախ եմ այս առիթի համար։ Եվ ես ուզում եմ ասել, որ շատ կարևորում եմ այս երկխոսությունը, խոսակցությունը եւ ուզում եմ ասել, որ շատ բարձր եմ գնահատում հայրենական դաշնակցության գործունեությունը եւ դերը մեր ժամանակակից քաղաքական կյանքում եւ հուսում եմ, որ մեր խոսակցությունները եւ քաղաքական գործընթացները եւ քաղաքական իրավիճակը կընթանան մեր համագործակցության շարունակության դրամաբանությամբ եւ իհարկե մենք պատրաստ ենք ամեն ինչ անելու սրա համար եւ համոզված եմ, որ նաև ձեր ընկալումն է այդպիսի, որ մենք քաղաքական այս իրավիճակում պետք է նախ մշտական երկխոսության մեջ լինենք, քննարկենք խնդիրները։ Ես չեմ ուզում ասել, որ մենք հույս ունենք, որ խնդիրներ չենք ունենում, դա ընդհանրապես լավ բան չի, ռեժիմ չի որևէ ժողովրդավարական երկրում, և ուղղակի պետք է հուսալ, որ բոլոր խնդիրները հնարավոր կլինի քննարկել փաստարկների և խորհրդության և քաղաքական իրավիճակի հաշվառման և նաև մեր երկրի պետական և ազգային շահերի, մեր ժողովրդի շահերի դրամաբանության տեսանկյունից, և ուրախ եմ այս հանդիպման համար և շնորհակալ եմ նաև ձեր պատրաստականության համար։ Շնորհակալ ենք մենք էլ, պարոն վարչապետ։ Բնականաբար դաշնակցությունը հուսալցնելն է, որ անկախ նրանից, թե ինչպիսի զարգացումներ տեղի կունենան քաղաքական ներքաղաքական առումով, մենք ունենք շատ հստակ մեր գաղափարներն ու քաղաքական դիրքորոշումները, որոնք անփոփոխ են մնալու, և մենք վստահ ենք, որ իշխ մեր երկրի առջև կանգնած թե ներքին, թե արտաքին մարտահրավերների անկախ որևէ դասավորումից հետագա մենք միևնույնը պետք է շարունակենք իրար հետ համագործակցել իշխող մեր երկրի ներկայությամբ, և այդ առումով դաշնակցության լիարժեք աջակցությունը միշտ եղել է և կլինի, և ես վստահ եմ, որ իսկապես շատ կարևոր է, որ այս փուլում մենք կարողանանք բոլոր խնդիրները լուծել փոխադարձ հարգանքի իրար տեսակետները լսելով, համադրելով, որովհետև առողջ համագործակցությունը ենթադրում է նաև որոշակի հարցերի հետ կապված քննարկումներ, բանավեճեր, ինչու ոչ, և արդյունքում մենք վստահ ենք, միշտ կարող ենք հանգել ընդհանուր հայտարարի, որովհետև մեր նպատակը իսկապես նույնն է։ Մենք շատ մեծ արժևորում ենք տվել հենց սկզբից այս նոր իրադարձություններին, հեղափոխությանը, որտեղ ունեցավ Հայաստանում, և մենք իսկապես համարում ենք, որ հեղափոխությունը ունի փուլեր, որ պետք է անցնի, այսպես պարզ խոսքով ասած, մեր համար մերժման փուլը, որը նույնպես շատ կարևոր է, որը ենթադրում էր մերժել անցյալի բոլոր բացթողումները, սխալները, պետք է կարողանալ նաև վերադասավորվել և անցնել արագ կառուցման ուղին, և այդտեղ մեր ամբողջական աջակցության վրա դուք կարող եք միշտ հույս ունենալ։ Շնորհակալություն։